Բարի երեկո, ես Սոնա Ռուբենյանն եմ և բոլորիդ մեծ սիրով հրավիրում եմ դիտելու երեկոն շանթում Գրիգ բոլոր լայվերը հարմար տեղավորվեք բազմոցներին, քանի որ մի քանի վայրկյանն անց սկսում է ձեր շքեղ երեկոն շանթում Գրիգի հետ։ Դե դուք տեսել էիք, իսկ կարանք էսի մի հատ է հետանք մի հատ է նայենք։ Սոն ջան, ես ինչ բարձունքների ես ասեք հո կարիերայում։ Որ խնդրեմ քիչնես իմ մակարդակին, հա։ Մի հատ խնդրում եմ իջացեք էլի իմ սեփական քրտինքով վաստակած կնոջս, մի հատ սեփական կնոջս իջացեք էլի, Սոն, վայ։ Լավ, նորմալ եմ պահում, մի վախեցի։ Լավ, մի հատ ծափարենք էլի Սոնային հրաշալի բեմադրության համար, եկեք ծափարենք նաև Սոնայցյան ստուդիոյի աղջիկներին այս պարային բումի համար։ Հրաշալի պարային բեմադրություն, հրաշալի խորեոգրաֆիա, Սոն ջան, ամեն ինչ հրաշալի էր, ինչը չեմ կարող ասեմ այսօր առավոտվա նախաճաշի մասին։ Նայեք, պրիմիտիվ բան է, ձվածեղը ինքը հավես չի, որ մեջը ձվի կլեպ կա, հասկանում ես, խրխրթան է, հավես է մի քիչ, բայց եկեք ամեն դեպքում ծափարությունով Սոնային էլի բարձրացնենք իրա բարձունք, ծափարությունով շնորհակալություն հայտնենք ես գլամուրային սկզբի համար մեր շոուի, մերսի Սոն ջան, ինչ գործ ունես իջել ես մեր մակարդակին, գնաք համար։ Էս է եղավ, ինչ վատավորն է շատ լավ է, եղավ էլի նպատակ ունեինք արեցինք, հավես ես հանեցի մի տեսակ, բայց գիտեք, լավ է, հերիքա, կարակ հավաքեք ես ամեն ինչը, չէ դե լավ կոտոք եմ անում, ինչ հավես անել, ես ես ֆորմատը էլը պետք է խմեմ, խմելը որն է վերջում էլ սենց մեծ կտոր հաց եմ վերցնելու, ես ինչ կա ես լեդերը, լույսերը, պալմաները, ես թաթախելով սենց վերցնեմ ուտեմ ես ֆորմատը։ Հիմա շատերը կլինենք ասեն, որ այսքան ասում ես այս ֆորմատը, այս ինչ ֆորմատ է, այ մարդ այս ինչ ֆորմատ է, չէ լուրջ 3 անգամ նույն հարցը։ Շտարնակ է։ Հիմա կասեն ֆորմատ, ուրեմն, եթե դու մտածում ես, այ մարդ, մի հատ նոր բան չկա, նայենք ուրախ անցնի օրներս, իմացի, որ էսի հենց էտա որ կա։ Եթե դու մտածում ես, այ մարդ, տենես ինչ կարամ այսօր նայեմ, որ հետո շեյր անեմ Facebook, Instagram, իմացի էսի հենց էտա որ կա։ Եթե դու գործից հոգնած, եկել ես տուն, նստել ես բազմոցին, ուզում ես մի բան նայես սենց մաներից, որ սենց դանթես, փոխի արի բիլիարդ ես, էտի չի ընդհանրապես։ Այստեղ լրիվ ուրիշ շոու է, ես մի քանի ամիս է եթերում չէի, ժողովուրդ, շատ էի կարոտել եթերը ու ինձ շատ էին հարցնում անընդհատ, բազմա, հազարավոր անգամ տալիս էին նույն հարցը, ինչի դուրս եկար Women's Club-ից, հետ գնա էլի Women's Club, այմարդ լավ էր էլի, դու չես գնում գոնե են Ջոշին ուղարկի թո հետ գնան, դե լավ է էլի նայում ենք ժողովուրդ, ուրեմն մեկ ընդմիշտ այս տաղավարում ես ուզում եմ այս թեման փակենք, անցանք առաջ։ Ես ուզում եմ ձեզ ճիշտ ասած մի հատ գաղտնիք բացեմ, ուրեմն մինչև այս հաղորդումը վարել է, Շանթ հեռուստաընկերությունը փորձեց ինձ բազմաթիվ նախագծերում ու մեղմ ասած այդքան էլ չստացվեց ու մենք հենց հիմա ունենք էքսկլյուզիվ հնարավորություն դիտել փոքրիկ կադրեր իմ ֆիասկոներից, դիտում ենք ու վերադառնում ենք տաղավար։ Բարի երեկո բոլորին, Շանթի եթերում դուք դիտում եք Բուժին ֆոն, սիրելի հեռուստադիտողներ, այսօր հարգելի պատճառներով հաղորդումը կվարեմ ես, Գրիգ Գևորգյանս։ Այսօր որն է, այսուհետ հաղորդումը կվարեմ ես։ Այսօրվա մեր թեման է վիրակապերը, տաղավարում է այստեղ այսօրվա մեր հերոսը, ինչպես տեսնում եք երիտասարդը, ով ունի ձեռքին բավականին խոշոր չափի վերք եւ իհարկե վիրակապ եւ մենք արդեն առաջին հայացքից տեսնում ենք ինչպիսի տարրական սխալներ են արված վիրակապի մեջ։ Ես հիմա կքանդեմ վիրակապը եւ մենք կանենք նորը, ավելի ճիշտ վիրակապը եւ այսպես անում ենք այս Արունա Չիրասը որ արուն կտա, կարս սսվում եմ արունից ես աղբերարա մի հերը ձերտիանի տարերա, տարեյան ձերտարա, տարեյանարա, իսովը բերես նրա Բարիվիվ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ մեծ սիրով, ուրախությամբ, դրական էներգիայով լցված, ինչպես միշտ մենք սկսում ենք առավոտը շանթում ծրագիրը։ Եվ այսօր ուզում եմ սիրով ձեզ ներկայացնել իմ նոր գործընկերոջը Գրիգ Գևորգյանի հետ մենք վարելու ենք ծրագիրը եւ այսպես Գրիգ սկսել ենք։
Գրիգ առավոտը շանթումն է, առավոտ արթնացի, սկսել ենք արդեն։ Գրիգ, վարում ենք, եթերում ենք։ Հանիշն է ժամը։ 10:10 մենք առավոտը շանթում ենք, սկսել ենք կարծես։ Իմ առավոտները 1-ին է սկսում։ Խափեցիք էի։ 3 ժամից կկպնեմ։ Ամսը շուտ ժամի ես չեմ արթնանում։ Ողջույն սելերոտատողներ, եթերում եղանակի տեսությունն է եւ այսօր այդ եղանակի տեսությունը կվարեմ ես եւ մեծ սիրով ուզում եմ սկսել իհարկե մեր մայրաքաղաքից Երևանից։ Երևանում 28 աստիճան է եղել, անձրև է եղել, անցնենք Գյումրիին, Գյումրիում 3 եղել է 24 աստիճան, անձրև չի եղել, բայց նորմալ եղանակ է։ Մի րոպե էլի, 3 բանը չպետք է ասես, պետք է վաղվանը ասես։ Վաղվանը։ Կարող եք գիտեք Նաստրադամուսն վաղվա եղանակը ինչ իմանամ որ ասեմ։ Վաղվանը ոնց ասեմ, մաքսիմում կարամ ասեմ նավսյակի զոնցիկ վերցեք ձեզ, հա։ Կարող եք տեսա անձև լինի։ Բայց չեմ կարող վաղվան ասեմ, ժողովուրդ կներեք։ Սկնա։ Պատմամշակութային Արգելոս թանգարանի զարգացման հեռանկարային ծրագրի առաջին բաղադրիչն է կստեղծվի բեկորների համար հարթակ, որից հետո կլուծվի դրանց ամրակալման հարցը։ Ֆայ մայլի արա քնացենք զվարդուցը բեկորներ արա քնացենք էլի մեր մոտ որպես ես լուսեն է անջտեք էլի արա մարդկային վերաբերմունք չստացենք ես առավոտում էլի։ Հիշեցնենք, որ 2002 թվականին Հայաստան համայնքական հիմնադրամը հիշեցնենք, յանի էլին ենք Էրիկ չերի մայլ հիշեցնում է։ Խարատ եմ համար YouTube-ում բզբզում ենք էլի արախի եկանք ես շան։ Գով ասնում խոսքով։ Այլի։ Ինչպես ասել է Հուլիոս Կեսարը պատերազմներից մեկի ժամանակ թուրը պատյանից հանելուց հետո, աղբերս քեզ խոզով թե հավով։ Բարի երեկո, դուք դիտում եք մամայի եփածն ուրիշ է խոհանոցային պատերազմները, որը այսուհետ կվարեմ ես, Գրիգ Գևորգյանս, եւ արդեն տաղավարում են իմ հյուրերը, Տիկին Ամալյան եւ նրա որդին Վարազդատը, բարի երեկո ձեզ, բարև ձեզ, ինչ ենք այսօր պատրաստելու Վարազդատ ջան։ Բան, այսօր սարքում ենք մամայի ֆիրմային հավով կարկանդակը ճոգիր։ Հասկացա, այսինքն մայրիկի կարկանդակները։ Շատ լավ, դուք ունեք 22 րոպե 30 վայրկյան ժամանակ, ժամանակը գնաց, կարող եք սկսել։ Բալես, ուրեմն սկզբից հարում ենք ձուն։ Թե հավը, դեմից հավը չէինք անում Չէ, սկզբից հարի ձուն, բալես։ Բայց դեմից հավն էր դու անում այդ։ Չէ, հարում ենք սկզբից ձուն։ Սկզբում ասում եմ ձուն ենք հարում։ Ձուն հարի։ Մամ բանը մոռաց դեմից հավն էր դու անում, երևի մոռացել ես շփոթել ես։ Բալես, հարում ենք սկզբից ձուն։ Չէ, ասում եմ, ես հիշում եմ կողոտ նստած նայում էի, ասում եմ։ Չէ, հարում ենք սկզբից ձուն։ Չէ, դանակը ուր է հավը կտրտեմ դեմից ախպեր։ Դանակը հավ չէ, հավն ենք, չէ դեմից։ Չէ, հարում ենք ձուն, բալես։ Չէ, խառնում ես երևի մամ։ Արա դե արա շիշքան տուպո ես դու արա։ Վեճամ ասում եմ ձուն վարա էշ գյա դարա։ Ու ճամարա մերը ճռրմա կողից արա։ Ո՞ք մորացած ես ճռրում, հա։ Երևա ճռրում արա։ Արա թե ուզում ես իմ արե։ Իմ համար YouTube-ում բզբզում է էլի Ամերիկելի TV-ից։ Տեսա՞ք։ Լավ, իմ ասեմ ոնց ստեղծվեց այս նախագիծը, ուրեմն Շանթ հեռուստաընկերությունը տարիներ շարունակ ուներ գաղափար, աներ մի հաղորդում, որը կկոչվեր Երեկոն Շանթում Գրիգի հետ, բայց կար մեծ պրոբլեմ, չկար Գրիգ անունով հաղորդավար, ու վերջապես հայտնվեցի ես, ու այս հաղորդումը, ոնց որ ասում է, դուրս եկավ եթեր, բայց ես պետք է ամեն ինչ անեմ այս հաղորդման մեջ, որ ամեն ինչ լինի իդեալական, ոչ մի թերացում պետքա չլինի, որովհետև եթե ես ինչ-որ միտեղ թերանամ, վերնագրում կլինի ընդամենը 1 տարի փոփոխություն, կդառնա հաղորդումը Երեկոն Շանթում Գրիշի հետ ու բոլորս արդեն գիտենք թե ով կվարի այդ հաղորդումը։ Սա մի անկրկնելի երեկո է Շանթում Գրիգի հետ, բարի երեկո, այսօրվանից ձեր երեկոները էլ երբեք առաջվանը չեն լինելու։
իսկականից շատ էի կարոտել ձեզ։ Բոլորիդ հատ կարոտել էի, ուզում եմ առանց ժամանակ կորցնելու պատմեմ թե ինչա հիմա կատարվել։ Ուրեմն մեր հաղորդման ժամանակ մենք բոլորով միասին այսպես հավաքվելու ենք ու նաև տեսնելու ենք թե ինչա կատարվում աշխարհում, ինչ իրադարձություններ են կատարվում մեր շուրջ բոլորը։ Ու միանգամից առաջին լուրը, որ ուզում եմ հայտնել, շատ ուրախ ու շատ հրաշալի լուր է։ Եվ այսպես Ընտանեկան նեղ միջավայրում Miss Հայաստան 2003, վիցե-միss Եվրոպա 2006 Լուսինե Թովմասյանը տոնել է որդու Ատամ Հատիկը։ Փոքրիկն իր առաջին ատամը հանել է մոտ 2 ամիս առաջ, սակայն երկրում տիրող արտակարգ իրավիճակի պայմաններում Ատամ Հատիկը հետաձգել են 2 ամսով։ Այսինքն ինչա դուրս գալիս, եթե մի 2 ամիս էլ երկար էր արտակարգ դրությունը, կարող է բալիկը ասենք իր ոտքով, հայրեն ասած իր խոդով գարասեր մամ ջան, պապ ջան, ինձ ոչ մի ատամատիկ էլ պետք չի, առավոտը գործես տվել եմ ժող, այս 100,000 դրամն է վերցրեք, ես յոլա գնացեք արտակարգ դրության ժամանակ մինչև տնեք ինչա լինի։ Դեպ զգացում է, որ այս կարանտինը, ինչպես բոլորիս ընտանիքներին, այնպես էլ Լուսինե Թովմասյանից ընտանիքին եւս ֆինանսական հարված է հասցել, որովհետեւ եթե ուշադիր նայենք լուսանկարին, Լուսինեն ստանը մնացել է ընդամենը մեկ աթոռ, որը զբաղեցնում ընտանիքի հայրը եւ կրում է ողջ ընտանիքի ծանրությունը։ Դե ինչ շնորհավորենք Լուսինե Թովմասյանին այս հրաշք ընտանիքին բալիկի ատամատիկի կապակցությամբ ու անցնենք առաջ։ Հաջորդ լուրը Ես գիտեմ, որ շատերը գիշերները չեն քնել այս լուրի համար, շատերը անքուն գիշերներ են անցկացրել, բայց վերջապես մեկնարկեց Հայաստանի ֆուտբոլի առաջնությունը։ Ինչպես հայտնում է ՀՖՖ գործադիր կոմիտեն, հանդիպումները այսուհետ կանցկացվեն առանց հանդիսականների։ Ես ուզում եմ ուղղակի մեկ կադր հիմա դիտենք, որը որ արված է մինչև այս օրենքի ընդունելը, այսինքն այն ժամանակ, երբ դեռ կարելի էր գնալ հայկական ֆուտբոլ։ Ոնց որ ասում են, գտեք 10 տարբերություն, կամ էլ ճիշտ գտեք 10 երկրպագու։ Անցնում ենք առաջ, հաջորդ լուրը հումորիստ Գրիգ Գևորգյանի Instagram-յան ով կիմանա լայվերից մեկի ժամանակ դերասան Ռաֆայել Երանոսյանը մուրճով հարվածելով կոտրել է մեքենայի դիմապակին։ Մենք ունենք հնարավորություն այս բանին դիտելու։ Կադր այդտեղից։ Մաղարիտար, թե չեք սպխեմ այս։ Արեք չես անում, արա։ Այսինք կտուպխեմ արա։ Ռաֆայել Երանոսյանը ասել է, որ ամբողջ եթերի ընթացքում ինքը եղել է սթափ։ Չէ, իրականում ես չեմ կասկածում, ժողովուրդ։ Իսկականից հավատում եմ, որ Ռաֆոն սթափ է եղել, որովհետև ինքը տաղանդավոր դերասան է, հաստատ մտել է այդ հոգեվիճակի մեջ, որ իբր իրան չի հետաքրքրում այդ ավտոն։ Հասարակ օրինակ, ասենք ես մեր մոտի պալման, չէ՞։ Առաջին հայացքից թվում է սովորական պալմա է, չէ՞։ Բայց չէ։ Ռաֆոնն է։ Մոտի շատ բնական պալմա է խաղում։ Ռաֆ։ Կարավես։ Ջրեք էլի Ռաֆան ժողովուրդ։ Դուք ջրեք, իսկ մենք անցնենք հաջորդ լուրին։ Victoria's Secret-ի հայ մոդել Ռուբինա Խանզադյանը իր Instagram-ի էջում տեղադրել է նոր կրքոտ լուսանկարներ։ Ահա նկարները։ Չստեղ ոչ մի լուր չկա, ուղղակի ասի մեր հայ աղբերներին ցույց տամ, թե ինչ թույն ծիտ հայաց չկան, կամենես։ Համնա չէ։ Հայաստանում կհիմնվի ավտոբուսների արտադրություն, սպասվում է հայ-կորեական համատեղ ներդրումային ծրագիր, հայտնում է Arena News-ը։ Իդեպ հետաքրքիր է, չէ՞, սենց մի տեսակ սիմվոլիկ է հնչում, ավտոբուսներ, քաղաքապետարան, հայ-կորեական, հայ-կորեական կամ հայ-կորեական։ Ներդրումային նոր ծրագրի արժեքը կլինի 4.4 միլիոն դոլար, որից 1 միլիոնը կֆինանսավորի Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդը։ Հետաքրքիր է նա, որ մինչև այս ոչ մեկին հետաքրքիր չի եղել, որ Հայաստանում կա պետական հետաքրքրությունների ֆոնդ։ Ինձ թվում է հայ-կորեական համատեղ արտադրանքը գիտեք ինչու՞մ է կայանում, որ այդ կորեացիները սարքում են ավտոբուսը, իսկ հայերը քշում են։ Բայց չէ, իրականում այս կատակը հայերը շատ լուրջ դետալներ են արտադրում այդ ավտոբուսի համար։ Հայերի պատասխանատվության տակ այդ ավտոբուսների տրաֆարետների արտադրությունը, ընթվերը որ գրված է, կոպեկի գուբկաները, աչքի ուլունքը եւ մեջի հոտը։ Իմիջիալոց հակառակը պատկերացնում եք, որ ավտոբուսն է հայկական, իսկ վարորդը կորեացի։ Որ ուզում է կանգարում կանգնի, ասենց աչա քաշում, մեկի հոպ տերմը տորմոզը չկա։ Իմիջիալոց այս ավտոբուսներին պետք է շատ ուշադիր լինես, որ աչքդ հանկարծ չկպնի, որովհետև այս ավտոբուսների գծի սկզբնակետը Այրացյանը, իսկ վերջնակետը հայերեն ասած կանեցը Սեուլը։ Պետք է շատ ուշադիր լինել։ Բնականաբար մենք չենք կարող չանդրադառնալ վերջին մի քանի ամիսների
ամենահայտնի իրադարձությանը, չէ խոսքը Սարոյի լայվերի մասին չի, մի քիչ ավելի մի փոքր, բայց ավելի մասշտաբային իրադարձության մասին է խոսքը իհարկե կորոնավիրուսի մասին է ու շատերը չեմ պատկերացնում թե ինչպես է լինելու կյանքը կորոնավիրուսից հետո։ Ասեմ ավելին, շատերը նույնիսկ չեն հիշում ինչպես էր կյանքը կորոնավիրուսից առաջ։ Ու մենք հատուկ այդ մարդկանց համար պատրաստել ենք մի վիդեո շարք, որտեղ մենք ցույց ենք տալիս տարբեր իրավիճակներ, թե ինչպես էր կյանքը կորոնավիրուսից առաջ եւ ինչպես է լինելու հենց հիմա կորոնավիրուսից կամ այսպես ասած կարանտինից հետո։ Դիտում ենք տեսանյութը ու վերադառնալուց հետո դիմավորում ենք իմ աստղային հյուրերին։ Արա հեռախոսս մոռաց 200 կոպեկ փող գցեմ, արա։ Քնարիկ, մի հատ հազդի օգնած մեռրեմ եմ, հազդի ուտեմ, սոված մեռրեմ եմ։ Հացը պատրաստ է, գնա լվացվի արիկեր։ Լվացվի։ Ինչ լվացվի, աղջի, ես ճիշտ ազատիտից բաներ, արա, տաղդես աղպետ եմ, լվացվի, արա, բոտ լվա, լողցի, արա, 2 օրը մեկ ատամա լվեմ գոմիկ, արա։ Հացը պատրաստ է, կեր։ Հոպ, բա հիգենան, ձերնես կեղտոտա, գնամ լվացվեմ գամ։ Արեն, ոնց է բացվում, արա, ազատները չեն լվացվում, կավ ես սրանցիր։ Ուարա, էլի կեղտոտված ձերներս, արա։ Լվաց, աղբերջան։ Մատանի տուր, այլի մոռացել ես դնես։ Չեք կպար ձերներս, նոր է լվացվե։ Նոր է լվացվե, տարթոտ ձերներով կպարի։ Մատանին է կարևոր, թե մաքուր ձերներ, արա։ Ներվես, խախտվա վարը։ Էրվենի կպարը, քարա։ Ներվես, խախտվավ։ Այս պատարակաղները մաքրել ես։ Քո մաքրելը ես գիտեմ, այն մարդ, սպասի է։ Այս սպագեցին ես, մակարոնը ինչ այսի մաքուր, դիցա մաքուր եսի явնի իտալականա, չէ արա, դրաս մոտ արա ամեն ինչ վատ էր, արա, ես սպասի։ Աղտահանենք, աղպերջան, աղտահանենք։ Արնած, հաց ինջի մանգով ատխում հոր սարբ։ Արացես։ Կեմարոյի տեղ։ Չէ, հեռավորությունը կպայեք սոցիալ էլի հեներալ։ Նավաս թեից։ Հա, հասարակություն։ Ինձ մի հատ Չլստեց մի հատ եք ասել։ դեղ։ Մի դեղ։ Հանգիստ ասեք մի ամաչեք։ Երես զզվցիր արա, գեմարոյի դեղ արա, գեմարոյի դեղում մծնեմ, սարա չեմ կարում արդեն մղկտում եմ արա, հետևս դեռն եմ մոմակալ արա, առավոտի ծիրիվում մոմիկ էին մծնեմ արա։ Ayni lala! Ayni! Ձերները տարա։ Ես դու այսօր կազեր։ Հանգստացի։ Այսօր կազեր։ Ես չեմ կանում։ Այսօր կազեր։ Անայ գողը կայնի լարա։ Կայնի լարա։ Պահպանել սոցիալական հեռավորություն։ Բանը լարա, ձերներ տան հետևը, բոլորի ձերները տարա։ Բոլորի ձերները։ Ավելի լավ ցավցրեք էզի։ Չետեմ ցավցրար։ Դեմ
դու շուշին էլ։ Շուշին դեր։ Քցի ակտոր կես։ Յանի ես եմ քցում, քցի։ Քցի որ բաց թողը։ Որ բաց թողը մարա։ Գողությունը Իրանում, մարա ինչը բաց թողը մարա։ Նա էսի հակիլ։ Էսի հակիլ, հան հակի է։ Քցի որ բաց թողը։ Ասել չեմ անի։ Արա ինչը չես անի, արա 5-րդ անգամ եք բռնում, արա։ Իա։ Չէ՞։ Սեն չուլիկ։ Չէ՞։ Սեն չուլիկ։ Չէ՞։ Սեն չուլիկ։ Վալյո։ Գայլը։ Ինչ կամ մերն քեզ արա։ Վերսի մապը։ Հերա մանալա։ Քերի մապը։ Ալա սպորտիվա մոդը սարը։ Որսավ ուսմես, տասպստի, որսավ յուղը վրեն բրա, որսավ նայարը։ Ալա բգնետս յուղի վրա ժադի տանենք։ Ալա մոդը սոդը ոդես կալանցինի վաղտը իդի կամի սիդա չենք տեսի ալա։ Չէ։ Կալոտում ենք ալա։ Ալայի պաշկին։ Ադիստել ալա։ Պահպանել սոցիալական հեռավորություն։ Սոցիալական հեռավորություն։ Չենք տեսի ազատայ Իզը տուտ է մադա հավատ են գերա։ Վերնի մեջ ենք ապրում։ Ալկոգել կա մոտս կուզես։ Ադա չէ ադե ալկո գայլ է դա ապե հավայի բան է նա հիմա կսեմ ձերից ապե բուդ է թամ լված է մադա։ Չէ։ Մոտտadeli վա սաղ ձերից։ Լադա դա կեղտոտում բաններ են անում։ Շատ համավաստ է ամեն ինչ, շատ համավաստ է ամեն ինչ։ Ոտել է, իշքան վաղց ասած չեինք եկել նստել։ Հազիվ դուրս է լավ։ Սերգինի։ Ձեր պաստա։ Շատ։ Ռոմանտիկ։ Ամեն ինչ տանքանալ։ Ռոմանտիկ։ Պահպանել սոցիալական հեռավորություն։ Չեմ կարա էլի մոտիկ կամ ես քեզ աղբերս որսամ յակ չեմ կարա էլի մոտիկ կամ ես վերցնես կուրես ես զգուշ ռատս արագ հասցր ես բանը վերցրատ ես մոտիկ չգամ էլի մեռնեմ քեզ ես կրակն եմ վերում մոմը վարեմ հել արագ հել Գիտեմ, որ անհամբեր սպասում եք, թե ես երբ եմ դիմավորելու մեր հյուրերին, բայց մինչ այդ եկել է շնորհակալություններ հայտնելու պահ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել համաշխարհային բրենդ Collins-ին, Sonaya Dance Studio-ի հագուստները տրամադրելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև դիզայներ Ձյաննա Շատվերյանին իմ այսօրվա հրաշալի, այսպես կանգնեմ, որ ավելի լավ երևա իմ հագուստների համար, եւ իհարկե շնորհակալություն Անի Ավդալյան Իմիջ կենտրոնների ցանցին 20 տարի Հայաստանում էնել առաջատարներից։ Բա ոնց չասես մի հատ։ Մերսի, Անի Ավդալյան։ Դե ինչ, եկավ պահը, որ ես այստեղ պետք է հրավիրեմ իմ չքնաղ հյուրերին։ Մեր նախագիծը իրականում պետք է սկսվեր հունվար ամսին, դեռևս հունվարին պետք է սկսվեր, բայց մենք սկսում ենք մայիսին, որովհետև մեր առաջին հյուրը ուշանում էր։ Ուշացավ, վերջապես մայիսին տեղացավ, այստեղ է Սոնա Ռուբենյանը։ Սոնա։ Տեսեք ով եք։ Զգացիք ինձ սիրուն նստացեցի։ Գեղեցկուի, հորոսկոպով չգիտեմ, բայց բնավորությամբ և հումորով կարիչ Արուս Տիգրանյանն է եկել մեր մոտ հյուր, Արուս։ Լավա չէ, ավեսա չէ, ես սաղ մենք ենք արել, սաղ կոննա։ Ես ամեն ինչ այլ ենք, որ մազերը ցույց տանք, Արուս։ Չես ում պարես նրան։ Տապարենք Արուս Տիգրանյանին բառայեղ մուտքի համար դերասանուհի Իննա Խոջամիրյան My Princess այս ինստագրամյան հզոր ֆանեջի ոգեշնչման աղբյուր և մուսա Իննա Խոջամիրյանն է եկել մեր մոտ հյուր բարձր ծափերով
Լսի քեզ չի սազում, վայ ինչ անճաշակ ես հագնվել, այս կտորը վերջն է, արսիշոր $10,000։ Այս արտահայտությունները օրական մի 20,000 անգամ ասող դիզայներ և տաղանդավոր Շիկայր Ձյաննա Շատպերյան։ Լավ բաներ եմ ասել, լավ բաներ եմ ասել։ Ահա, այս բոլոր տափերը ձերն են, երեխեք չեն, այս բոլոր տափերը։ Քանի որ դու դիզայներ ես, մենդ ուզում եմ առաջից ես դիզայները կարծիք էլի ոնց է մեր տաղավարը, ոնց է սիրուն է, ինչ է։ Ինձ շատ դուր եկավ, ինչ պիջակ սազի։ Ինչ որ հիմա հենց հիմա կրում ես։ Իսկ ոնց է ձաքի մասը լավ է նստում։ Աղավարի։ Դու դիզայներ ես, ես ուզում եմ քո մասնագիտական հարցը։ Մենք դրա մասին չենք մտածել, որովհետև դու նստած էիր լինելու։ Խոսել ենք, չես հիշում։ Okay, լավ։ Հիմա լսենք լրագրողի թարախ կարծիքը։ Շնորհավորում եմ քեզ, որ դու ունես քո շոուն, մարդի գալու են ստեղ, դու վայելելու ես այդ պահը, որ հայտարարում ես մարդկանց հենց փառապանց ես, էլի ընդհանուր առմամբ քեզ գալու, հումորները քո… Գրականության 5-րդ դասանի գիրք կարդացած եկացած լինի։ Սոն ջան, իմ հարսանիքին անվճար երկած աղջիկ։ Իսկ դու դիտել ես Իննայի սերիալները նայում ես։ Իննային դիտել եմ, բայց կոնկրետ սերիալները… Այսինքն ոնց ես նայում ես Իննանա, փող է կալիք Իննան չէ։ Ոտավորապես ստեղ։ Բայց թվում է իսկ Իննան այնքան շատ է սերիալը, որ մարդկանց չեն նկատում։ Իմանունն է դուրս եկել։ Մենակ ես եմ խաղում։ Հա։ Իսկ դու… Վայ Սոնա, գոնե կարող էր սոլիդար գտնվել եւ ասել, որ եղել եմ։ Տեսել եմ։ Բայց ախր ես չեմ նայում սերիալ, ինչ անեմ։ Նեղացնում է, բերել եք որ նեղացնեք, եթե պիտի նեղացնեիք, ասեիք չգայ։ Ես քեզ սիրում եմ։ Ես քեզ սիրում եմ։ Ես քեզ լայք եմ նկարներդ, սթորիներդ նայում եմ։ Մայրիկ ջան, թարգեք Եկեք թարգեք։ Անվտանգությունը որտեղ է, անվտանգություն։ Միան ջուր վերեք, միան ջուր վերեք։ Իմ մտքով հավես բան անցավ, բայց մինչև այդ ես ուզում եմ, որ դու իմ ականջին ասես, թե ինչքան գումար է ստանում Գարիկը ձեր բենդում։ Հնարավոր է այդ։ Օրեկան, ամսեկան, տարեկան։ Ոնց ուզում ես, ես կսարքեմ օրական։ Ես կփոխեմ։ Ես արագ եմ այդ դասմից։ Մի րոպե, հիշեմ։ Ճշտով։ Հա։ Բա դու գիտես Գրիգ ջան։ Բայց շատ փոխենալու հայացքները։ Իվական շատ բարձ հաշվարկ կա տեղ, ասենք օրինակի համար ինչի վճարել շատ Գարիկին, եթե կարելի է վճարել քիչ ինձ։ Կամ ավելի ճիշտ ընդհանրապես ոչ մի բան ինձ։ Ոչ մի բան ես անելու, ոչ մի բան։ Նորմալ է որ ոչ մի բան պետք է։ Ես չգիտես որ ես գիտար լավ եմ նվագում։ Համ էլ պատկացա ինձ սիրուն կլինի, ասենք շատ էլ չի լինի մեծ տարբերությունը մեր բենդի, չէ՞։ Սոնա Գարիկ, Սոնա Գրիգ։ Արագ կասեն չի զգացվի, չէ՞։ Դիմավորեք, Սոնա Գրիգ։ Սոնա Գրիգ։ Ինչ որ չեմ հասկանում ինչա ուզածդ։ Որը երկենք։ Լուսինա։ Լուսինը, հա։ Լուսինա։ Լուսինի համար ուկուլելե է պետք է։ Ինչ ուլելելե։ Մի վարքյան, գնաց։ Սպասի։ Մատը սեղմեմ էստեղ ու գնաց։ Սկսի։ Ախ, Լուսի, Լուսի։ Ուզում չես կարող անել։ Սոն։ Տենց էլ ասա։ Որպես հավաքի մի հատ։ Սոնային է պետք փոխել։ Լավ եմ Գրիգի կողմից։ Ախ, Լուսի, Լուսի։ Ուզում եմ քեզ գրկել։ Շատ դժվար է, ինքը իրոք ծանր է տանում։ Ականջները Չես եկած քեզ թվում է ես սխալ եմ նվագում։ Բայց սենց է ինձ սովորացրել։ Ով։ Ուշադրությունը էկրանին էլի մի պա։ Շատ բան է երկ։ Սկացար։ Սկացար։ Լսի, հա, անգրագետ։ Հա, Լուսինե ես։ Լուսինե ես։ Լուսինե ես, ավա մյուսները։ Մնացած բոլոր ես։ Լսի որ։ Մնացած բոլոր երկը։ Այս Լուսինա։ Մնացած բոլորն են։ Հա, չորրորդը մնացած բոլոր երկը։ Այս չորրորդը մնացած բոլոր երկը։ Համայակ ես, հա։ Գարիկը այնքան խելացի է, որ քեզ ոչ էր սովորացնելու։ Սիա։
Չորրորդն է, դի մնացածն է։ Մնացածն է։ Այսի լուսինն է։ Դե ես մի անգամ շիրել եք, պարապես ես, մի անգամ չեմ վերցրել լուսինը վագել, դի պարապես, հասկացա։ Մոտես, հա, մոտես։ Այսի Eagles-ի Կալիֆոռնիան է, բայց Դες դա ուրիշ բան եմ նվագում ընթացքում։ Այո, պրես։ Մի խոսքով է դա։ Всё. Բայց կպարապես։ Հա, կպարապես, այսի շատ է քիչ դժվար է, բայց կպարապես։ Այս գնամ այստեղ։ Բայց ինչի համար է քեզ պետք։ Ուղղակի։ Հա, ապես է նվագելը։ Չէ, ուրիշ բան չմտածես, ասենք, Հրյանի ուզում եմ Սոնայի հետ ես նվագեմ բան։ Բրավո Գարիկ, շատ լավ եք Հիմա Սանջան, արդեն քանի որ մայստրոն հաստատել է որ էսա, գնաց։ Ախ Լուսի, Լուսի, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսի, ու մորս նայել։ Merci շատ։ Ժողովուրդ, քանի որ մեր հաղորդումը առաջին հաղորդումն է ու միշտ առաջին հաղորդումը ցանկալի է որ լինի բարձր ռեյտինգով ու հիմնականում ռեյտինգ հաղորդմանը բերում են ասենց ինչ-որ սկանդալային բաները, չէ, որ շատ են խոսում ու քանի որ մեզ մոտ նորին մեծություն սկանդալուհին է եկել Արուս Տիգրանյանը, ես առաջարկում եմ Արուս, հիմա մի հատ ստից սկանդալ բեմադրենք, այն որ անոնսում դնենք, բան, այն որ ասեն ույսի չոկոտում ես ավտոմեջ նայենք անպայման։ Համաձայն ես, բայց սկանդալային մի բան էլի։ Արագի մեջ մտածի։ Դե օրինակ սենց ասեմ, որ փողոցում քեզ տեսնեի, ուզենայի հարց տայ սկանդալային, ձեր անձնականից քո ու Սոնայի դե բոլորն էլ գիտեմ, որ իրար հետ եք։ Օրինակ իրար հետ եք։ Ամուսնացել են մարդիկ, ես ձրի երկել եմ իրենց հարսանիքին։ Մեզ պետք է քո և Սոնայի անձնական կյանքից մի քանի հարցեր տանք աղջիկներով, իմանանք էլ ինչ է կատարում ձեր ներքին խոհանոցում։ Դե դա մի քիչ Արուս ջան անտակտ հարց կլինի։ Ասում ես սկանդալային։ Լավ դու հասկանում ես ես ինչ եմ ասում։ Դե կարանք հարցը փոխենք, բայց այդ առիթ չի որ ինձ ասես սկանդալային։ Փողոցում մի հատ sense մարդ չես որ sense բռնել ես sense անտակտ հարց ես տալի, ես ասեմ Արուս ջան, հա բան։ Դե իմ համար հավասար է։ Բերում ուր ես եկել։ Գրիկ որտեվ հարց եմ տալիս, ինձ ասում ես անտակտ հարց ես տալիս։ Դե բայց ասում նորմալ հարց դու իմ այդ Դե նորմալ հարց եմ տալիս, սկանդալ ես ուզում, սկանդալային հարց եմ տալիս։ Նորմալ է դա Արուս։ Հա, այդ է իմ նորմալը։ Նկարանում է դա։ Դե կարեք ուրիշ մարդու կան չեք, թող նորմալ հարց տա, ոչ։ Սմարի սկանդալն ենք հումոր լինի, սկանդալային հարց ես ուզում, Գրիկ տալիս եմ այդ չի նշանակում, բայց ոչ թե անտակտ զզվելի հարց Արուս։ Ինչ բայց գալից հետո ո՞րն է։ Անտակտ հարցը ո՞րն է։ Անտակտ Արուս, անտակտ ասում ես Սոնա, ինչ կապ ունի։ Ես քո անձնականից հարցրել եմ, ես ասել եմ օրինակ քանի հատ ընկեր ես դու ունեցի, ես տենց հարց տվել եմ։ Դե այդ անտակտ ասելուց հետո կարես լուբոյ հարց։ Բանես թվում է ես չեմ կարող ոչ իմանալ ասել։ Ես թվում է ես ոչ մի չեմ կարող։ Բայց ասում եմ, նենց առաջ ես գալի, ինչ անես։ Յանի ինչ տանես։ Շատ պետք է վեր կանաս ստեից գնաս։ Շատ պետք է վեր կանաս։ Բայկել ես քեզ դե գովազդ են կանում, նես լավ ես քեզ զգում, այ քեզ գնա, կարաս գնաս։ Ու էլ կարաս ընդհանրապես չգաս։ Խնդալու չի։ Այո, իհարկե խնդալու չի։ Ինչ անենք խնդալու չի լինի մազերից հետ։ Այս հումորով էլ ստենդափ եք գրում, տեսանք քո։ Գնա, ավեսը չունեմ։ Արուս։ Գացի։ Լավ է։ Շատ լավ էր, ապրես։ Սկանդալը ստացվեց։ Երբ պետք է ցավը տանեմ։ Ոնց ասես ամենասիրուն մազերով աղջիկ։ Մենք պեղել ենք ձեր մանկական լուսանկարները։ Որտեղից։ Դու ուղարկել։ Հա գիտեմ։ Ու բոլորին դու ես ուղարկել։ Ու եկեք նայենք ստենանք էլի ով։ Նայենք խժանք, բայց գրիքոնն էլ կա հուսով ենք։ Չէ։ Ու առաջինը հենց քոնն է, որովհետև դու ակտիվ ես։ Առաջինը եկեք մի հատ Արուս Տիգրանյանի մանկական նկարներ էլի նայենք հենց հիմա։ Տեսեք։ Կարգապահ քաղաքացի, կարգապահ քաղաքացի։ Էսի գիտեք որ տարիքն է, որ Արուսին խափել ասել են Սվետաֆորը շատ լուրջ տեղ է նկարվի։ Տեսեք մյուս կադրում Արուսը պարզում է որ Սվետաֆորը մոտ այդքան է աճելի, չի ու սկսում է լացել։ Դեռ Արուսը հասկացել է աշխատանքան կարուսելներ։ Կան ավելի մանկական վայր։ Որ սերիալ, բայց շատ էր դուր գալիս։ Որ սերիալը TV-ով մարդը մասնագիտական հարց է տալիս։ Որ սերիալը։ Չգիտեմ, բայց ORT-ն ֆիքսել եմ։ Չգիտեմ ինչա, բայց դու հաստատ խաղում ես մեջը։ Ասում ենք առաջ Ջաննա Շատվերյանի մի հատ մանկական լուսանկարը տեսնենք։ Oh my god։ Գացմա չէ, ակուստիկ ինչի ուզեցե դիզայներ դառնա։ Ես էլ եմ մանկապար։ Խաղացել ես, ստիպել են, ինչ անես։ Ում սենց շորակցնես դիզայներ չդառնա։ Մի հատ տեսեք ինչ նկար է եկել։
Իննա Խոջամյանը։ Ումից է սպասպանվում, Իննա ջան, ասա։ Նարնջագույն գոտի ունեմ, տենց մի ասա։ Իրոք դեղին գոտի ունես։ Նարնջագույն։ Հենց նոր ասեց մորթը նարնջագույն։ Բայց արդեն զգացին ոնց ասեց։ Իրոք դեղին գոտի ունես, նարնջագույն։ Ինձ փաստեր են պետք Իննա ջան, որովհետև ես հիմա որպես լրագրող նյութ կգրեի արդյոք Իննա Խոջամիրյանը ունի նարնջագույն գոտի, ոչ թե նարնջագույն մազեր, ինչպես Արուս Տիգրանյանը։ Հաջորդ նկարը Իննայի, այստեղ ապացուցվում է, որ Իննան շատ դժվար տարիների է մեծացել, տեսեք, տանը չկա մազի ռեզին երեխան ամբողջ օրը ձեռով է պահել մազերը։ Հաջորդ նկարը Իննայի, այս նկարի տակ գրած էր 1996 թիվ։ Փոխում ենք մյուս նկարը։ Առաջացքից սովորական աղջիկ է, չէ, քնած է իր համար։ Մեծ խնդրում եմ մոտիկացեք։ Օրացույց եմ կարդում։ 97 թվի օրացույց է էսի։ Շատ արագ չես մեծացել մի տարվա համար։ Ամենակարևորը, օրացույց ինչ ես կարդում։ Ձերը խի ակնոց։ Ոնց, ասել է հուլիսին, տեսել է արևը ակնոցա դրել։ Okay, եկեք անցնենք Սոնայի նկարներին։ Ուրեմն Սոնան նկարվել է փոքր ժամանակ հայտնիների հետ, շատ հայտնիների, տեսեք։ Ավետ Բարսեղյան, Սիրուշո։ Համերգի էինք։ Հասկացա, ուրիշ։ Այս Ավետ Բարսեղյանն։ Այո։ Հաջորդ լուսանկարը։ Անդրեն, նույն օրն է, նույն համերգից։ Մյուսը։ Ինգան Անուշը։ Ահա։ Ամերիկա գնացինք։ Բայց քո շորերին նման էր ձին պուճուր ժամանակ։ Հիմա մեզ հետաքրքիր է, որ հայտնի հայաստղն է մյուս նկարում։ Ով է։ Ով է ասա։ Այդ չեմ ասի։ Ասա։ Ասա, որտի մեջ կա, չէ՞ բայց ինքը։ Մյուս նկարը իմ ամենասիրած նկարը ուշադրություն։ Առաջին հայացքից ոչ ման չկա, չէ՞։ Չէ։ Բայց ձմեռ պապիկի դեմքը մեկին մեկ գարիկն է։ Իսկ մյուս նկարը։ Շատ փոքր տարիքից գարիկը հետևել է Սոնային։ Ձերքը դրել է գլխից մեծը։ Որտեղ։ Հիմա, այն ժամանակ չէ։ Հիմա ասեմ ինչա տեղի ունենալ։ Ուրեմն ես առաջարկում եմ փոքրիկ այսպիսի ստենդափային քննարկում անենք։ Ես հիմա կասեմ թեմաներ, եթե ձեզանից ինչ-որ մեկը դրա հետ համաձայն չլինի, թող հայերեն ասած իշմարանի այս հրաշալի երաժշտական գործիքով։ Օրինակ ես պնդում եմ, սիրելի ընկերներ, որ աղջիկները սուտասան են։ Ես համաձայն եմ։ Տեսեք, խապում է արդեն խապում է։ Օրինակ, ես հասարակ մեկ սուտ կարամ հենց իմ ասեմ, որ օրինակի համար մեծ միֆ կա, չէ, որ աղջիկներ կան, որ ասում են 6-ից հետո հաց չենք ուտում։ Բայց ես ասենք 7 հատ աղջիկ եմ ճանաչում, որ 9-ից հետո պլոտնի բթվում են։ Աղջիկները հիմնականում օրինակ չեն հասկանում հասնում են բառի իմաստը, ասենք օրինակի համար չեն հասկանում, տեսեք, որտեվ Սոնան էլ է այդ աղջիկներից, որտեվ օրինակ Սոնան չի հասկանում, որ հասնում եմ էդի այն չի, որ հələ դու տունն ես ու կես ժամից պետք է տնից դուրս գաս։ Գիտես ոնց, ես ուղղակի չեմ ուզում դիմացինից ցավեցնեմ, որ ասում եմ հասնում եմ։ Աղջիկները գիտեք ինչքան սուտասան են, այնքան սուտասան են, որ հատուկ ապլիկեյշններ են ստեղծել, որոնց դեմքերը խափեն։ Այն որ նկարներ կա մեկ-մեկ, ասեք նայում ես մի հատ աղջկա նկար, այն որ ընկերու հետ է, այն որ նայում ես ինքը իդեալական սենց սիրուն, ամեն ինչ ուղղված, շրթունքները ես իմ ուրա ասել, այն որ ընկերուին կողքից ես գառա։ Այն որ իր դեմքին արևի լույս անգած, ընկերու դեմքին դաշնամուր։ Բայց ընկերու նկարներում եմ ընկերուհին ես։ Հա, հակառակն է դաշնամուր։ Ես արդեն կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ ես վերջապես անցնեմ ստենդափին, որովհետև այսօր ստենդափ եմ պատրաստել, որտեղ ես խոսելու եմ կանանց եւ տղամարդկանց տարբերությունի։ Ապրեք մի հատ էտի։ Մի հատ լույսուն, իննան անում։ Դե ինչ ես երկար ժամանակ հեռուստատեսությամբ ստենդափ չէի անում ու եկել է ժամանակը, որ ես ստենդափ անեմ, որովհետև անընդհատ ասում էի, այ մարդ ստենդափ արա գրիկ ջան, ստենդափ նայենք, այ հիմա հանգիստ նայեք։ Վստահ եմ բոլորդ հիշում եք, թե ինչից էի խոսում իմ ստենդափների ժամանակ, ես հիմնականում խոսում էի կանանց ու տղամարդկանց տարբերությունների մասին։ Այս ամիսների ընթացքում ես մտածել եւ հասկացել եմ, որ իսկականից կանայք ու տղամարդիկ շատ տարբեր են ու այդ թեման ինձ շատ է հետաքրքրում։ Ու հասկացել եմ, որ կա մի հատ մեծ տարբերություն կանանց ու տղամարդկանց, որ ես երբեք չեմ անդրադարձել։ Այդ հիգիենան է։ Կանայք հետևում են իրենց հիգիենային, իսկ տղամարդիկ չէ։ Մի քիչ սխալ արտահայտվեցի։ Կանայք հետևում են, իսկ տղամարդիկ փնթի են։
Ես հիմա խոսքս չեմ ուղում այն տղամարդկանց, ովքեր ստաբիլ լողանում են, բայց շատ տղամարդիկ կան, ովքեր լողանում են մի պատճառով, գիտեք ինչի։ Ձեր խաթր։ Աղջիկների խաթր են լողանում։ Իրաց մնա չեն լողանա։ Հիմա վստահ եմ լիքը տղամարդ ասում, այ մարդ տես բան չկա, բայց մտքի մեջ ասում, «Օրա, հələ, Անժելը չլինի զյանի դի լողանա» այո։ Ինչ եմ ասում։ Ուրիշ պատճառ չկա, չեն լողանում։ Տղամարդու համար լողանալը այնքան հազվադեպ բան է, որ իրար պատմում են։ Դուք իրար չեք պատմում։ Մի տեղ են գալիս եմ մյուս տղամարդուն, «Օրոնես լավ լողցա աղբեր, ջանս քուլ ցավ աղբեր, քուլ ցավ արա»։ Ասենք պատկերացնում եք, չէ, ինչքան հազվադեպ տեղի ունեցող իրադարձություն է իր կյանքում, որ պատմում է մյուսներին, ասենք։ Չես կարող ասենք այդ ձև ոգևված ասես, «Աղբեր շնչել եմ», չէ, որտեղ միշտ է լինում քո կյանքում։ Աղջիկները կյանքում իրանց լողանալու ժամանակ մարդ չեն կանչում, իսկ տղամարդիկ կանչում են։ Հələ մի հատ այ լուսո մեջքը սպրտի։ Այդ ինչ լուրջ բան պետքա կապած լինի մեջքին, որ մարմնի գելը, ջուրը գուբկեն, չանցկացնեն, կողքից մարդու օգնություն պետքա, որ էդի քերի անի։ Դրա համար մենք հորինել ենք կառոնի արտահայտություն, աղբեր լողացա, թեթևացա։ Այդ ինչ ծանր բան պետքա կախված լինի վրեդ, որ ընկնի դու թեթևանաս։ Մենք ալարում ենք լողանանք, մենք այնքան ենք ալարում լողանանք, որ տղամարդկանցով հետևել ենք տարօրինակ հիգիենայի ձև, ոտ լվալը։ Տղամարդիկ ասում են, մտածեմ ոտերս լվամ կամ, այդ ինչ հիգիենա է։ Ինչա մարմնի տարբեր մասերը տարբեր պահպանման ժամկետներ ունեն, ասենք ոտերը կաթնամթերք է, պետք է շուշուտ լվանաս, որ չփչանա։ Մարմինը նենց խմորեղեն է, կարաս 2-3 օրը մեկ լվաս, որտեվ եթե ասենք կրեմով չի, կարաս սղծնես գնաս։ Իսկ գլուխը ընդհանրապես բանջարեղեն է, կարաս գցես մարազիլկեն, այսինքն մի հատ գլխարկ դնես ֆրֆռալով գնաս։ Տղամարդիկ կան են, որ ձմռանը սենց միամիտ սենց մայք են բարձրացնում են, մեկ է տենում է սենց սպորտի մեջ բամբակ է հավաքված, որ բամբակ չէ, այնքան հավաքված ադյալ է, որ կարա հանի ծածկվի է դրանով քնի, այդքան շատ հավաքված է։ Բայց մենք ունենք մաքուր տեղ, տղամարդիկ ունեն մաքուր տեղ, որ միշտ մաքուր է, այդ կանտովկեն է։ Էդ էլ երևի գիտեք ինչի համար է, որ սենց հստակ երևա վզի կեղտը որ դեից է սկսում, մենակ է պատճառը։ Հիգիենայի պարագաների վրա ժողովուրդ տեսել եք, ովքեր են պատկերված, տեսել եք, մենակ աղջիկներ են, տեսեք, ուշադրություն, աղջիկ, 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 մյուսը, աղջիկ, էլի աղջիկ, բոլոր պարագաների վրա աղջիկներ են պատկերված, միակ տղամարդը, որ պատկերված է հիգիենիկ պարագաների վրա, էդի է, Կրիստիանո Ռոնալդուն է, են էիմա լիքը տղամարդ ասում, արա լավ ես ինչ տղամարդ եսի խազիկ արա, լողնում է։ Ոնց կարանք մենք տղամարդիկս հիգիենայից խոսանք, եթե մենք տղերքս պետք է ասեմ, իրար մոտ գիտեք ինչ են կանում իրար խնդրելու համար, կներեք արտահայտությանս համար։ Երեխեքի լեզվով ասեմ, պուկ են կանում, որ ավտոյի մեջ որ արա լավ արա սուրո դու էիր արա, հոտիցել են արդեն տարբերում ովա, ու են սուրոն, սկսում է խնդալ, գիտեք ոնց է խնդում, ասեք համարյա երեխա ունենալու չափ ուրախանում ասեք էդ իրա կատակի վրա։ Ժողովուրդ, փոքր ժամանակվանից է գալիս այդ ամենը, հիշեք ձեր մանկությունը, փոքր ժամանակ, ինչ մրցույթներում էիք մրցում աղջիկներով, ասենք ով ավելի սիրուն մազերը կհյուսի, հիշում եք մեր մրցումները, տղերք, աղբեր այդտեղով երկար կթքի, մարտական դիրքեր ընտրում ու պատրաստում էր 2 թաղամազ երկար թքելու, ու միշտ ընկերն ենք, չեն, որ անընդհատ թքում է, ասում ես ինչի ես այդքան թքում, ասում աղբեր բերանից մեջ փոշի է հավաքվում։ Դա ինչա բերանը կոմպի վինտիլյատորը ինչա, որ այդքան փոշի է հավաքվում։ Կամ ասենք դպրոցում, էլի մանկական տարիքում, հիշում եք ֆիզկուլտի ժամերին աղջիկների հանդերձանից ինչ լավ հոտ էր չէ գալիս, մաքուր, սիրուն, տղեկի հանդերձան մտել եք, հա, սատկած նասկիների հոտը զգացել եք, կարեն որ կանաչ հոտ էր գալի, միակ հոտներ, որ գույն ուներ, գույնով էր, որ ամեն պաս սպասում էր, ասեմ այդ խալաթով կնիկ գալու է կթիկ օվերին այդ գոմին էր։ Եթե ուզում եք հասկանալ ինչքան տարբեր է կանացի ու տղամարդու հիգիենան, հերիք է ուսումնասիրել կանանց ու տղամարդկանց ներքնազգեստները, հայերեն ասած տրուսիկները։ Ինչ տեսք ունի կանացի տրուսիկը, այսպես գալիս է, այսպես, չէ, այսպես կորում է, ինչքան կյանքը զարգանում է, այդքան կնոջ ներքնազգեստը սենց ավելի բարակում է, գիտեք ինչն է պատճառը, այո, մաքուր տուտուզը։ Արդեն հետևում են այդ մարդիկ, ամեն ինչ մաքուր է դառնում, էլ թաքցնելու բան չունեն, վստահ են իրանց հիգիենայի վրա, մեր տղեկի ներքնազգեստները տեսել եք, նրա շորտեր են այստեղ, որ ոչ մի բան չերևա, նասկիներն են մինչև այստեղ, ծնկների վրա այսքան տեղ կա,